կային որոշակի տվյալներ, որ հակառակորդը պատրաստվում է ռազմական գործողություններ իրականացնել։ Ուղղակի ճակատային այդ հատվածը այնքան մեծ էր, որ հնարավոր չէր հստակ ասել, թե հատկապես որ ուղղությամբ հակառակորդը կդիմի այդ գործողություններին։ Պարոն Ապետյան, Ռուսաստանից կնվողած ինչ կարող եք ասել, ինչու չեն արագացնում տեմպերը։ Ուրեմն աշխատանքներն իրականացվում են սահմանված ժամանակացույցին համապատասխան։ Վարկային համաձայնագիրը ռուսական կողմը վավերացրել է փետրվար ամսին։ Այդ համաձայնագրով կան նաև նախատեսված որոշակի ընթացակարգեր, որոնց շրջանակներում են գործողություններ իրականացվում։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության զինված ուժերի գլխավոր շտաբի պատասխանատուները, ուրեմն ռուսական կողմի հետ ձեր կերված պայմանավորվածությունների հիման վրա հիմա ակտիվ աշխատանքներ են իրականացնում։ Կոնկրետ արդյունքների մասին արդեն կարծում եմ իրենք ժամկետները, պարոն Մահապետյան, որքան ժամանակից կունենանք, որ չասում են շատ ակտիվ է, ճանապարհին է եւ այլն, այդպես էլ տեղ չի ասում։ Կոնկրետ ժամկետ կա, որ ինքով սահմանված կարգը, որ մենք այդ օրը կունենանք այս ժամը։ Եվ այդ ընթացքում էլ զինում է Ադրբեջանին ու ռազմական այդ փորձագետները ուղարկում են տեղ։ Ուրեմն ժամկետների հետ կապված նախասեմ, որ ոչ թե օրենքի մասին է խոսքը, այլ համաձայնագրի։ Եվ համաձայնագրով կոնկրետ, այո, որոշակի ժամկետներ, գործողություններ կան նախատեսված, դրանց իրականացումը այդ շրջանակներում է իրականացվել։ Ես չեմ կարող հիմա կոնկրետ օր կամ ժամ ասել, թե երբ ռուսական կողմը կդրամադրի, ուղղակի պետք է վստահ լինել, որ համաձայնագրով նախատեսված պարտավորությունները երկու կողմերը կիրականացնեն սահմանված ժամկետներում եւ կարգով։ Այդ ընթացքում իհարկե ոչ համաձայնագրով, բայց զինում է Ադրբեջանին եւ իր փորձագետներին ուղարկում զենքերը կիրառելու այդ հմտությունների դիապետելու։ Եթե դուք հիշում եք այդ մտահոգությունները, մենք հնչեցրել ենք ռուս մեր գործընկերների հետ անցկացրած համատեղ միստի ընթացքում եւ բավականին սուր քննարկումներ են ընթացել։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորները ներկայացրել են հայկական կողմի դիրքորոշումներ այդ մասով, եւ դիրքորոշումների մի մասը վերաբերում էր նաեւ Ռուսաստանի կողմից Ադրբեջանի զինելուն, հարձակողական նշանակության զենք վաճառելուն։ Մեր գործընկերները լսեցին մեր մտահոգությունները, նաեւ համատեղ նիստի արդյունքներով մենք ներկայացրել էինք համատեղ հայտարարության նախագիծ։ Այս պահին ռուսական կողմը դեռ շարունակում է քննարկել իրենց խորհրդարանի ներքին ընթացակարգերին համապատասխան, հուսով ենք, որ կար ժամանակահատվածում կլինի արձագանք, նաև արձագանք հենց ձեր բարձրացրած հարցի մասով։ Պարոն Ապետյան, այսինքն գրեթե մեկ ամիս է անցել, բայց այդ երեք հանձնաժողովներում այդպես էլ չեն անցկացրել, այդ հայտարարությունը համատեղ այստեղ չեղավ, ուշանում է։ Հնարավոր է, որ գուցե մի փոքր ազդվում են Ադրբեջանից, որ այսպես ուշանում է, հա՞։ Ենթադրություններ եք անում, ես հիմա ռուսական կողմի փոխարեն չեմ փորձի պատասխան տալ, իրենք թող իրենց տեղը որոշեն, թե ինչ դիրքորոշում կունենան։ Ենթադրում եմ, որ մոտ ժամանակահատվածում կհրապարակվի։ Նախ մեկ ամիս չի անցել, մենք միջոցառումը անցկացրել ենք ապրիլի 15-ին, դրանից անմիջապես հետո փոխադարձ պայմանավորվածության հիման վրա պաշտոնապես ուղարկեցինք նաև ուրեմն համապատասխան հայտարարության նախագիծը։ Գիտեք, նաև մայիսյան տոներ են, եւ այս ժամանակահատվածում Ռուսաստանում նաև ոչ աշխատանքային օրեր են եղել, աշխատանքային կարգով կապվել ենք եւ ճշտել ենք, որ Ռուսաստանի Դաշնության, Դաշնային ժողովի, Դաշնության խորհրդի երկու հանձնաժողովներ, պաշտպանության եւ անվտանգության եւ միջազգային հարցերի, ուրեմն Դաշնության խորհրդի նախագահի հանձնարարությամբ ուսումնասիրում են, եւ այդ ուսումնասիրության արդյունքում արդեն հրապարակ են նաեւ իրենց մտածում։ Զինապարտության մասին օրենքում փոփոխություններ կատարելու հետ կապված կրթության նախարարը մեզ այդ զրույցում նշում է, որ կարծեք թե միանշանակ չէ մտածում այս փոփոխությունների վերաբերյալ, որովհետեւ կան գիտության մեջ ոլորտներ, որտեղ ուղղակի անթույլատրելի է դադարեցումը, թե կուզի 2 տարով։ Այդ ձեր մտածումը ինչպիսին է, այսինքն կկրկնվի 20 տարի առաջվանը, ի նկատի ունեմ, այսպես աղմուկը կբարձրանա, բայց կյանքի չի կոչվի։ Այս փուլը մտածումս չեմ հրապարակի, եւ ասեմ ինչ, որովհետեւ այսօր հանձնաժողովի նիստի ընթացքում դուք տեսաք, որ օրենսդրական նախաձեռնության հեղինակները, պատգամավորներ Թևան Պողոսյանը եւ Ռուբիկ Հակոբյանը հանեցին շրջանառությունից, քանի որ կառավարության շրջանակներում որոշակի աշխատանքներ են իրականացվում այդ ուղությամբ, եւ շատ մոտ ժամանակահատվածում կառավարությունը հանդես կգա համապատասխան օրենսդրական նախաձեռնությամբ, երբ կներկայացվի եւ կուղարկվի ազգային ժողով, եւ մեր հանձնաժողովը որպես գլխադասային հանձնաժողով կքննարկի արդեն այստեղ, այն ժամանակ նոր կանդրադառնամ եւ կհրապարակեմ իմ կարծիքը։ Մի փոքր համբերեք։